Ես շատ ուրախ ենք, որ հանդիպեցինք։ Տենց առիթը ավելի լավ է, որովհետև պրոֆեսիոնալ սպորտսմենները ավելի իրար պետք է հաճախ հանդիպեն, տարբեր սպորտաձևերում մասնակցել են, թե լինի լեռնադահուկային, հոկեյ, բասկետբոլ, այդ ամեն ինչը ոնց որ ամեն մեկը, էս էլ մեր թիավարները եկան Սևանից հասան։ Ամեն ինչ բակից սկսվեց, էլի, ոնց որ միշտ հիշում էինք, տղեկով խաղում էինք, մի հատ գնդակ ունեինք, այդ էր մեր խաղալիքը, այդ էր մեր կյանքը, լույսը բացվում էր ֆուտբոլ, հենց մութը ընկնում էր, նոր տուն էինք ելնում, երբ որ մաման ու պապան ձայն էին տալ։ Миша, ты скажи. Չգիտեմ։ Как ты стал футболистом? Ֆուտբոլային կյանքը սկսվել է 5 տարեկանից։ Ամեն դիրքում խաղացել եմ՝ պաշտպան, հարձակվող, կիսապաշտպան։ Դե չէ, դարպասապահները չեն վազում։ Իրանց գործը հեշտ է, էլի։ 2010 թվականին որոշեցի բարձրանամ Արարատ լեռը։ Ну, ավելի շուտ էի որոշել, բայց չէր ստացվում, 10 թվին որ ստացվեց։ Բարձրացա Արարատ լեռը, իմանալով, որ առաջի հայն եմ, բայց հետո այնտեղ տեղում Թուրքիայում պարզվեց, որ ընդհանրապես հաշմանդամ ունեցող ոչ մեկ հələ չի բարձրացել, մի ոտքով իհարկե, առաջինը ես եմ եղել։ Ու տենց, հիմա էլ Փյունիկի կազմում ավագ օգնական եմ։ Սաղին օգնում եմ, ոնց կարամ։ Հա, այսքան։ Այո, միասին։ Իմ առաջին սպորտաձևը եղել է ֆուտբոլը։ Ես շատ ուժեղ եմ, լաւ եմ խաղացել, շատ դպրոցի մինչև ավարտելն էլ երևա հեսա մի քիչ տենց գլուխ գովար կլինի, որ ասում, բայց լավագույն ֆուտբոլիստերից եմ եղել, բայց Աշկերն ու շումարե, երեք օրվա լուսնի նման, ունքերը կերու կամարե։ Էրիկա, լավ, ապեջ։ Գրանդ Պրին պարաատլետիկայից, որտեղ ես 200 մետր մրցատարածությունում առաջին տեղը գրավեցի, ինչը ինձ իրավունք տվեց մասնակցելու Նյու Դելիում կայանալիք աշխարհի առաջնությանը, որտեղ 7-րդ տեղով ավարտեցի, ու հիմա պատրաստվում եմ պայքարս, որպեսզի կարողանամ Լոս Անջելես 2028 թվականի պարալիմպիկ խաղերի ուղեգիր նվաճեմ, որովհետև այդ իմ կյանքի նպատակն է։ Մենք ուզում ենք, որ անպայման դուք կարողանաք հաղթահարեք այդ բարոյահոգեբանական այդ դժվարությունները։ Մենք էլ մեր այս Փյունիկի ակումբից կարամ ասեմ, ամեն ինչով պատրաստ ենք ձեզ աջակցելու բարոյահոգեբանորեն, մեր ֆուտբոլիստներն էլ տեսնում եք, իրանք էլ են պատրաստ, եւ ուզում եմ, որ այս հանդիպումները ավելի անմիջական լինեն, ավելի բան լինեն, հոգեհարազատ լինեն։ Մենք ուզում ենք, որ դուք իրոք ձեզի լավ զգաք։